Հայաստանը առաքելություն է։ Հովնան Սրբազանը 90-ականների ծանր տարիներին իր ժողովրդի հետ էր, ժողովրդի մեջ։ 1991 թվականին սկսյալ Կանադահայոց առաջնորդարանը պիտի հոգադարեր ավելի քան 2000 որբ երեխաներ, որոնց մեջ շատեր երկ կողմանի ծնողազուրկ էին։ Ամեն հայ քրիստոնյայի փարոյական բարդն է անվերաբար հոգադարություն ցույց տալ ծնողազուրկ որբին։ Այսօրվան որբը վաղվան ծնող պիտի դառնա և առավել քուրքուրալ իր ու հոգածու վերաբերմունքով իր կյանքը պիտի լուսավորե ծառայության ամենանվիրական ընթացքով։ Այս առաքելությունը ամեն բանը առաջ մարդկային սիրո վերաբերմունք մնե մեր մեկ նմանին հանդեպ։ Առավել ևս այս առաքելությունը ազգային բարդականություն մնե, եկեղեցական բարդականություն մնե, հավատքի բարդականություն մնե բոլոր այն երեխաներու նկատմամբ, որոնք իրապես գարիքի մեջ կգտնվին և ամենաձայրահեղ գարիքի մեջ կգտնվին։ Դարիներու երազանքը վերջապես կիրականանար, երբ երկու շաբթի մարտ 7-1994-ին Մոնտրիալի Միրաբել օդանավակայանի մեջ կդիմավորենք հայրենի թռչնակները, 50 հոգիները պահկացած բադանիներու մանգունգ արագան երջախումբը ու նորահրաշ երիտասարդաց բարախումբը, որոնք հայրենիքի շունչը կփերեին, որպեսզի նոր գենսունակություն պաշխեին Կանադահայոց համայնքին և վերջապես իրենք դառնային անկախտելի ու հանկուծող հոգևոր այն օղակը հայրենիքի ու Կանադահայոց միջև։ Նման երկու շաբաթներ թեմի հայ հասարակությունը խուրներամ ներգայությամբ վայելեց հայրենի թռչնակներու բարի ձայնը, անոնք երկեին իրենց հոգի ամփոփ զորությամբ ու գբարեին հայու յուրահատուկ վճռականությամբ ու խրոխտ քայլերով։ Աննախնդաց ու պատմական օր գաբրի կանադահայությունը, քանզի անոնցմով գնորոգվի ամբողջ թեմը։ Առաքելություն ի Հայաստան, Սիմայի սկզբնավորումն ու իրագործած աշխատանքները։ 1993 թվականին մտահղացում ունեցա թեմեն ներսը ստեղծելու ծրագիրը, որ գմի դեր հատկապես հայ եկեղեցասեր երիտասարդությունը ներքրավելու հայրենաշինության սրբազան աշխատանքի մեջ։ Ամռան Հայաստան ուղևորվին 23 երիտասարդներով, անսահման ուրախություն, խանդավառություն, ներշնչում աստող բահեր բոլորիս համար, հողին գանչը լսող երիտասարդներում կյանքը գայլակոխվեր, ինչքան քաղցր հիշատակներ կան կապված Սիմայի հետ, որուն հաջորդող դարիներում մասնակցեցան շուրջ 400 երիտասարդներ։ Տոնակատարությունները կյանքի աղբյուր են, քրիստոնեության ընդունման 1700-ամյակի հանդիսություն։ Եկայք շինեստուկ Սուրպս խորանն լուսող, կանզի իսմա ծակյած մեզ լույս ի Հայաստան աշխարի։ Այսօր իբրև հայրաբետ հայոց գուցե չեմ սխալիլ, եթե ասեմ դիմ կյանքի ամենա երջանիկ բահն եմ ապրում։ Եվ իմ հայացքը ուղելով դեպի մոդաբական 10 տարի հետո, կարծեք իմ աչքով տեսնում եմ այն հոյակապ տաճարը, որ պիտի բարձրանա այստեղ և իր խաչը պիտի բարձրացնե դեպի երկինք։ Ես հավանաբար այստեղ չեմ լինելու, բայց գուցե կհիշեք ինձ համենայն դեպս Երանի այն հայերին, որ այդ պահին, այդ օրը 2001 թվականին պիտի լինեն այստեղ։ Այս օրերուն անընդհատ կմտածեմ, թե 1700-ամյակի դոնագադարությունները թե ուր գարաշտորտեմ մեզ,
անդարագույս հավատքով լեցուն ու հավատքի գյանքով առաջնորդվող մարդուն համար դոնագադարությունները գյանքի աղբյուր են։ Եկեք ուրեմն ցերկ-ցերկի դան, բոլորս միասին, որ այս եկեղեցին լինի համա հայկական, համա ազգային մեր հավատքի նոր անլրելի զանգակատունը։ Դոնագադարությունները բոլորիս կյանքի մեջ ալանտրադարձումի բահեր են։ Դոնել կնշանակե չափել ու գշրել կատարվածը, ժառանգվածին դարողությունը և ավակալել թեպի նոր արշալույս, որում մեջ թերագադարություն ու մասնակցություն պետք է բերել անպայմանորեն։ Արևմտյան թեմը հավատքի կյանքի նոր վկայությունն է։ Այսօր մայր տաճարի տեսիլքը իրականություն է դարձել, իրականություն, որի մեջ իր անուրանալի ներդրումն ունի Հովնան Սրբազանը։ Լսենք նրա խոհերը մայր տաճարի վերաբերյալ։ Սիրելի Բարեբաշտ Հայորդի, 2010 թվականի սեմինգը գտնվինք և 2010 թվականը գհրճագենք եգեղեցվո դարին։ Բաճարները մեկը այն է, որ Հայաստանից առաքելական եգեղեցին արևմտյան թեմեններս բազում նոր եգեղեցական գարույցներով կհարստանա, որոնց բսակը պիտի դառնա մայր եգեղեցին։ Ամեն անգամ, երբ հարցումը գուղվի Քրիստոսի եկեցվո սպասավորներուս, կարծեքս կաստության հրավիրող զորությունը գշարժի մեջս։ Եվ եթե այդ հարցումը չենք ուզել լսել, ապա դգարացած ենք մեր կոչումի մեջ, և Քրիստոսով նորոգվելու դրամատրությունը չենք զգար։ Չափազանց անգեղծությամբ կուզեմ արտահայտվել, որ իմ հոգևոր ծառայությանս դարիներ ընթացքին հույզն իսկ չապով վարանում ունեցած չեմ իմ կոչմանս անտետ։ Այլ խոսքով, հոգևորականի իմ թերին հետ արնչված դժվարությունները բացարձակորեն չեն նկարացուցած մեջս սերս Քրիստոսի և անոր հոտին նկատմամբ, բայց նույնքան անգեղծությամբ կուզեմ արտահայտվել և ասել, որ ինքս հաջող տված եմ հարցումը. Ո՞վ է հոգևորականը, բարձրապես իմ անձը հրավիրելու համար թեպի Քրիստոս, թեպի անոր հոտը և քննելու, թե ինչ չափով հարազատ կմնամ կոչումիս։